Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել կառավարությանը, կառավարության ներկայությունին մասնավորապես համատեղ աշխատանքի համար եւ գողունակությամբ փաստել, որ կառավարությունը ընդունել է բոլոր այն առաջարկները, որոնք մենք ներկայացրել ենք եւ որոնք մտահոգությունների առիթ էին հանդիսացել։ Խոսքը վերաբերում է եւ կաշառքի առաջարկը եւ խոստումը ընդունելու ձևակերպմանը եւ տրված խոստումի հիման վրա այլ առարկայի հրապարակմանը եւ այլ առարկայի հստակեցմանը եւ մնացած առաջարկներին։ Կրկին ուզում եմ գողունակությամբ փաստել, որ փաստորեն կառավարությունը ըստ էության դրսևորեց եւ մասնավորապես պարոն Հովանիսյանը դրսևորեց բարձր պրոֆեսիոնալիզմ, ադեկվատություն եւ արձագանքեց ըստ էության այն իրավական մտահոգություններին, որոնք մենք ունեինք, եւ նախագիծը դարձավ իրավաբանորեն գրագետ ու ճիշտ նախագիծ։ Եվ այս տեսանկյունից մի հարց եմ ուզում բարձրաձայնել, հարգելի գործընկերներ, այն հետևողականությունը, որ կառավարությունը դրսևորեց այս նախագիծը ներկայացնելիս եւ առաջիկա ավականու ընտրություններում այն կիրառելու համար բերեց հրատապ ռեժիմով խորհրդարան, ուզում եմ համոզմունք հայտնել եւ ուզում եմ հորդորել կառավարությանը, որպիսի նույն հետևողականությունը ցուցաբերվի եւ ավականու ընտրություններում անպայման ապահովվի թափանցիկությանն ուղված այն կարևոր երաշխիքը, որը տեսախցիկներն են եղել։ Ավականու ընտրություններում, նախորդ ավականու ընտրություններում տեսախցիկները կիրառվել են, եւ ես ուզում եմ հորդորել կառավարությանը, որպիսի ձեռնարկի առավելագույնը, որպիսի ավականու ընտրությունների ժամանակ այդ տեսախցիկները գործարկվեն, որովհետև ուզում եմ հիշեցնել, որ խորհրդարանական 4 քաղաքական ուժերը նաև ընտրական օրենսգրքի բարեփոխումների քննարկման ժամանակ ըստ էության հավաստել են այդ տեսախցիկների անհրաժեշտությունը որպես թափանցիկության եւ վստահության բարձրացման մեխանիզմ։ Ուզում եմ հույս հայտնել, որ մենք հետքայլ կամ նահանջ այս առումով չենք գրանցելու։ Շնորհակալություն։